Փարք Տիրոջ է։ Հա, իրականում գիտեք, պիտի մենք օրինակ ունենք շատ ծառայողներ, որ արդեն հոգնածում են, որ գալի ասում են, «Էս ինձ քիչ է, ոնց 5 շաբ, դե գիտեք, եթե 120 հոգի է կարգո կանոնում, մեր դահլիճն է սրա քեսի չափ, մեր մոտ 1200 տեղանոց դահլիճ է, 120 հոգուց 30 հոգին երևի կամ 20 հոգին են, ես չգիտեմ քանի հոգի է կանգնում, այսինքն մարդը 5 շաբաթը մեկ մի անգամ նոր թողում են ծառայի»։ Ու գալի ասում են, ի՞նչ կլինի, ուզում եմ ծառայեմ, էլի ինչ անեմ Տիրոջ համար։ Այդ ծառայողը սենց պիտի լինի, ոչ թե ասի, «Ուֆ, այսօր իմ ծառայության օրն է», ասի, «Վա ինչ լավ է այսօր իմ ծառայության օրն է, ո՞նց անեմ մի ուրիշ բան էլ վերցնեմ ծառայելու»։ Հա, ես առաջի բանը ասեմ ձեզ, գաղտնիք ասեմ, քանի աննան ստեղ չի, արքային ասեմ, երբ որ նոր շփվում էինք Աննայի հետ, որպես ընկերներ, ուղղակի լավ ընկերներ էինք, գիտեք ինչ իմացա իրա մասին, որ այն ժամանակ դույլերս շարում էինք, սենց մենք երիտասարդական պալատում էինք, հիմա չկա այդ պալատը, պալատի տեղը ավտոներ հատ կանգնած ինչ-որ, այդ պալատում էինք այն ժամանակ ծառայությունները անում, գիտեք ինչ իմացա, որ ինքը այն ժամանակ բանը, ֆինանսական թիմը դույլերով էր, դույլերը շարում էինք, ու տղաները գալիս, պետք է գային, որտեվ ծանր սենց դույլեր էր մի 30 հատ իրար վրա ու բերում շարում էին, ես իմացա, որ Աննան երկու ժամ շուտ միշտ գալիս է, որ ինքը մենակով բոլոր դույլերը շարի, ինքը Աստծուն խոսք էր տվել, «Տեր ջան, դույլերը ես եմ միշտ շարելու»։ Ասեցի, «Ահա, էսի մեկ»։ Դրա համար տեսեք, այդ պիտի ներսի սրտի դիրք լինի, այդ պիտի չլինի համոզելով, չի պիտի ասես, «Ուֆ, դե լավ է, ինչ են ուզում ինձ անից, հա ծառայի ծառայի, լավ է, էլի գալի գնում եմ»։ Սիրելիս, գալի գնում ես, լավ է, Փարք Տիրոջը, դրա մեջ վատ բան չկա, բայց մի քիչ ավելին կա, գալ գնալ վերցնելը լավ բան է, Հիսուսն ասում է, «Տալը ավելի լավ է, քան ստե վերցնելը»։ Դրա համար գիտես, ծնողին հարգող երեխան, երբ որ գալիս է ծնողի տուն, ասում է, «Պապ, ինչ անենք»։ «Մամ, ճաշը տեփած է, լվացքի մեքենայի մեջ բան կա, լվանալու բան կա»։ «Տները միատավլեմ, մամ»։ Այսինքն ի՞նչ ա ուզում անի, ուզում ա ծնողի համար մի բան անի։ Դրա համար ծառայությունն էլ նույնն է, երբ որ մենք գալիս ենք եկեղեցի, մի բան անենք Տիրոջ համար, հա։ Այս է կարևոր, մեր եկեղեցին 1200 հոգի է երևի, 300 հոգի ծառայող են երևի, պատկերացրեք, այսինքն յուրաքանչյուր չորրորդը դահլիճում նստած ծառայող է, ընտանիքիս մի հոգի մոտավորապես ծառայող է, ասենց ասեմ։ Փարք Տիրոջը, գնանք առաջ, ես տեսնում եմ այսօր շատ երիտասարդներ կան այստեղ, հա, լրիվ երիտասարդներով ենք հավաքված, Աստված օրհնի ձեզ, մի հատ գաղտնիք եմ ուզում ձեզ ասեմ, ստեղ ուր է իմ ընկերը, ուր գնաց, փառաբանություն ընդեղ անստում, այ երևի մի տեղ, հա, իմ ընկերս ոչ թե թրվռում էր սենց, Աննան ասում է, «Ոնց ես քեզ զգում, գոր»։ Ասում է, «Մեծ»։ Սաղ դահլիճը թրվռում է, ես զգացի, որ ես 50-նանց եմ, էլի չի ստացվում, ես չեմ սիրում արհեստական բաներ անել, էլի եթե ներսս չի թրվռում, չեմ կարա զորով թրվռամ, ես հասկացա, որ մեծ եմ, բայց նայեցի, որ որոշ մեծեր ինձից լավ թրվռում էին, «Տերը օրհնի ձեզ»։ Էդ շատ լավ է, էդ շատ լավ է, ինչքան կարաս երիտասարդ մնա, ինչքան կարաս երիտասարդ մնա, սիրելիս, հա, որովհետև երիտասարդության մեջ առողջություն, թարմություն կա, երբ որ սկսում ես հաշտվել քո տարիքի այն հակառակ գնալու մեջ, արդեն այն որ քեֆը չի ելնում որոշ բաներ անես, հավեսը չի գալի որոշ մարդկանց հետ խոսաս, կամաց-կամաց քեզ հանձնում ես ծերությանը, երբեք չհանձնվես։ Փարք Տիրոջը, Փարք Տիրոջը, Եսայի 42:3, այստեղ Եսային մարգարեանում է Հիսուսի մասին ու գրված է այսպես. «Ջախջախած եղեգը չի փշի և արկայծյալ պատրույկը չի հանգցնի, իրավունքը պիտի դուս բերի ճշմարտությունով»։ Տեսեք, կարևոր բանը ասում, ասում է, Հիսուսը ջախջախած եղեգը չի փշրի, այսինքն կիսածրված եղեգը, կիսափշրված ինքը չի կոտրի, որովհետև Հիսուսը եկել է մեզ բարձրացնի, մխիթարի, բայց գիտեք ի՞նչն է խնդիրը, որ մեկը կա հենց սպասում է ջախջախած եղեգին, որ կոտրի, մեկը կա սպասում է, որ արկայծող պատրույկին փչի հանգցնի, հա, ու այդ մեկի անունը Սատանայա,
ու այդ սատանան ինքը ընկած, դու գիտեք, ինքը միշտ Հիսուսի հակառակն է անում։ Եթե Հիսուսի մասին գրեթե ջախջախած եղեգը չի կոտրի, իր ուշքու միտքը կոտրելն է։ Ինքը ամեն ինչ անում է, որ կոտրի։ Եթե գրածա, որ են թեթև վառվող կրակը Հիսուսը չի անցնում, Հիսուսը ընդ հակառակը ձեռները կողքերից պահում է, որ քամի չլինի, որ այդ կրակը նորից կրակ դառնա, հա։ Սատանան փոթորիկ է բերում, որ փչի անցնի, հա։ Ու ես ուզես չուզես, դու ապրում ես մի երկրում, որտեղ ինքը որոշ Հիսուսի թույլատրությունը որոշ իշխանություն ունի։ Ու սպասում ա, որ մի քիչ դու թուլանաս, որ գա կոտրի։ Սպասում ա, մի քիչ սկսես արկայծել, որ գա ու փչի։ Ու այսօրվա խոսքը ես էսպես եմ վերնագրել. չկոտրվես։ Հա, չկոտրվես։ Քանի դու ես երկրի վրա ես սիրելիս, Սատանան ամեն ինչ անելու ա, որ քեզ կոտրի։ Ու այդ ամեն ինչի մեջ մարդիկ միշտ մտածում են, այդ ամեն ինչը մենակ վատն ա։ Դա մենակ հիվանդությունը չի։ Ինքը կարա քեզ լավ աշխատանքով կոտրի, երիտասարդներին շատ հաճախ գիտեք ինչով ա կոտրում, լավ ընկերական շրջապատով, լավ հաճույքների առաջարկով, հա, ու շատ հաճախ ասեմ քեզ, վերջի ժամանակներում ինքը շատ հաճախ ավելի շատ լավով ա քեզ կոտրում, քան ստե վատով, ավելի շատ իր առաջարկներով ա քո ախիս կարողանում գա, քան ստե ինչ-որ հարցակումներով։ Որովհետև մենք քրիստոնյաներս արդեն վարժված ենք։ Երբ որ տեսնում ենք հարցակում ան գալի, հասկանում ենք սատանայից է, մի քիչ դիմանանք։ Բայց որ լավ բան ա գալի, ասում ես Աստված օրհնեց։ Այնքան լավ աշխատանք եմ առաջարկ եմ ստացել, 5 անգամ ավել աշխատավարձ են տալիս, քան ստե հիմա էր, գործս էլ քիչ ա։ Ուղղակի մենակ շաբաթ-կիրակի ա։ Այսինքն ամեն ինչ անում են, որ եկեղեցի չգաս։ Գիտես, մեկի մասին եմ ուզում խոսամ այսօր, ճանաչում եք իր մասին շատ եք լսել, Հովսեփեր անունը, ով որ շատ պատճառներ ուներ ջարդվելու, Սատանան ամեն ինչով փորձում էր, ամեն կոմից, թե լավ թե վատ, փորձում էր այս տղուն ջարդել, բայց չէր ստացվում։ Գիտեք, մինչև ինչ-որ խնդրի մեջ լիներ, անդարդ ապրում էր, իր համար անդարդ ապրում էր, ամենաերես առած տղեն էր տան, Հակոբը ոնց կարար երես էր տվե իրան, 11 աղբերների մեջ ամենաերես առածն էր։ Մի երկու հատ երազ էր տեսի անգամ, որ ինքը կանգնած է իր մաման, պապան, աղբերները սաղ երկրպագում են իրան։ Բարձր դիրքի է, պատկերացնում եք ինչքան երես առած երեխայ է։ Պապան ամենաթանկ շորն է հագցրել կարը իր համար։ Իր համար ապրում է անդարդ։ Մեկ էլ մի օր աղբերները բռնեցին ու ծախեցին։ Ծախեցին ոչ թե, չգիտեմ, մի շաբաթով ծեծելու, բանվորություն անելու, ծախեցին ստրկության, հավիտյան։ Ստրուկ էլ վերջ, ինքը նոր կարգավիճակ է, հնում ստրուկը կարգավիճակ էր, միակ հնարավորությունը ստրուկից մարդ դառնալը այն ժամանակ, որտեղ ստրուկը չէր համարվում մարդ, ինքը համարվում էր մեկը, ում հետ Տերը ամեն ինչ կարա անի, իր միակ մարդ դառնալու պայմանը, եթե Տերը իրան շնորհեր փրկություն, շնորհեր վերադարձ, այսինքն Հովսեփին գիտեք ինչ արեցին, երես առած երեխայից դարձրեցին ստրուկ։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, ծննդոց 30-ում գրածա, որ Տերը Հովսեփի հետ էր, նա հաջողակ էր, այդ տիրոջ տունը իրա, որտեղ որ ստրուկ էր, եւ Տերը նրա հետ էր, ինչ որ անում էր, հաջողվում էր նրա ձեռով, եւ գրվածա, որ այդ մարդը, ում մոտ ինքը ստրկության մեջ էր, իրա բոլոր ունեցվածքը հանձնեց իրան, եւ դրա պատճառով գրածա Տերը օրհնեց Հովսեփի պատճառով այդ մարդու տունը, թե տունը, թե դաշտը, թե նրա ունեցած ամեն ինչը։ Եվ գրած այդ մարդը այնքան էր արդեն վստահում իր ստրուկին, որ իր ունեցվածքից տեղյակել չէր։ Տեղյակել չէր, դու պատկերացնում ես ինչ ա նշանակում տեղյակ չէր։ Այսօր մարդիկ իրանց հարազատ աղբորը, եթե իրանց բիզնեսը վստահում են, գիտեք ինչ են անում, SMS-ները գախտի մի հատ իրանց մոտ ա դրած, որ ընդեղ ինչ դուրս գա իրանց մոտ էլ SMS գա, որ տեսնի աղբերը ոնց ա գործերը տանում առաջ, հարազատ եղբայրը։ Այդ մարդը իր ստրուկին օտար երկրացի, գրածա ամբողջ իր ամեն ինչը ուն բանը տվել էր իրան։ Բայց գիտեք ինչ կարևոր հատկություն ուներ Հովսեփը։ Գիտեք, տեսեք, հպարտությունը դրեց մի կողմ, հարգված երես առած երեխա էր, վաճառեցին ստրկության, մի անգամից խոնարվեց ու դարավ խոնար ստրուկ։ Մի անգամից։
Երես առած երեխայից ամեն ինչ տեսած, մի անգամից դարավ խոնարհ-սրուկ, ասեց «Էս է իմ կարգավիճակը»։ Մի անգամից հաշտվեց իր իրականության հետ։ Այսօր իմ կարգավիճակը է ստրուկն, պետք է սրա մեջ ամենալավը լինեմ։ Պատկերացնու՞մ եք ինձ սիրտամոտը։ Ես մարդիկ գիտեմ, ինչ որ դիրքի են եղել, հիմա իրանց դիրքից ընկել են, երբեք ոչ մի ուրիշ գործի չեն գնա, մենակ է դիրքն են ուզում մի անգամից։ Ոնց, ես ախար ես ինչ մարդն եմ եղել, կապչունի ինչ ես եղել, հիմա դու ով ես։ Տարիներ առաջ ես այդ թակարդի մեջ ընկել եմ, սիրելիս։ Շատ բարձր դիրքի էի, շատ 30 տարուց ավելա։ Այնքան լավ հաջող բաների մեջ էի, շատ բարձր։ Հետո որ դիրքից մի անգամից ընկա, ընկերներս եկան, սկսեցին առաջարկներ անել։ Գորջ ջան, ես ինչ երկիրն ես գնում, ես ինչ տեսանում, ես բանը արա, իրար հետ ես գործը կանեն, կիսովի կլինի մեր մեջ։ Ասում եմ, տղեք, հլու, դուք հլու մտածում եք, երտես էր տղեք 18, 19, 20 տարեկան, ասում եմ, իմ դիրքը նայեք, ուր եմ ասե, ես գամ ձեր հետ չարչիություն անեմ, ինչ որ խանութներ, բան։ Գիտեք, ինքան հպարտ էի, որ վերջում մնացի սոված։ Մի օր նստած էի, բան չկար ուտելու։ Մի մարդ, որը ամեն օր ռեստորաններում է ածտում, նստած ես ու սառնարան իրար հետ խոսում ենք, 4 օր խոսացինք։ Գիտեք ինչքան ոնց կյանքս փոխվեց, 4 օր սառնարանի հետ հարցազրույց անցա, դուք չեք պատկերացնում իմ կյանքը ոնց է փոխվել։ Գիտեք 93 թիվներ, 4 թիվներ, որ արդեն չեմ էլ հիշում։ Բայց հովսը իմ նման չէր, կարգին խելոք տղա էր։ Ասես ոնց, կարգավիճակս փոխվել է, ես էլ հարուստ երեխա չեմ, ստրուկ եմ, արի ինձի որպես ստրուկ լավ պահեմ։ Ես հավատանիմ ստրուկ եմ, վերջ։ Այսօր ես ստրուկ եմ։ Գրածան ես լավ պահեց իրան, որ ամեն ինչ իրան տվեցին։ Չկոտրվեց, չընկավ դեպրեսիայի մեջ, չլացեց։ Երեխա էր է փոքր։ Ոչ մի բան չարեց, գիտես ինչի։ Մի քանի բան կար։ Գիտես, Սատանան հա ուզում էր իրան կոտրել, հեսա նայելու ենք։ Հա ուզում էր կոտրել, բայց ինքը արժեքներ ուներ, որոնք իրան պահում էին չկոտրվի։ Ու այս կյանքը ինձ ու քեզ ինչքան ուզում ես լավ լեղի, ինչքան ուզում ես խելոք եղի, հա ուզելու է կոտրի։ Իր ուշքու միտքը այն է, որ ինձ ու քեզ կոտրի։ Ով ուզում ես եղի, ինչքան բարձր ծառայող ուզում ես եղի, ինչքան հարուստ կամ բարձրաստիճան կամ հայտնի մարդ ուզում ես եղի, ինչքան բարձր, այնքան ավելի վատ, ավելի ուժեղ դևեր է ուղարկում վրեդ։ Տեսեք, մի քանի բան եմ գրել, վիրավորանքը իրան չկոտրեց։ Կարար չէ Աստուծո նեղանար։ Կարար Աստուծո նեղանար ասեր, «Էն ի՞նչ երազներ էր ցույց տալիս, ես աղբերներիս վրա, բան սենց»։ Չէ, չկոտրվեց այդ մարդու, երբ որ եկավ պահը, իր տիրոջ կինը եկավ, ասեց, «Ուզում եմ իմ հետ լինես»։ Ասեց, «Հոպ, ես Աստված ունեմ, հարաբերություններ կա»։ Սատանան երևի մտածում էր վիրավորված այս ակասի, «Դե որ դու ինձ չպահեցիր աղբերներիս ձեռքից, ես էլ իմ կյանքը կանեմ»։ Բիծա մարդա, հեսա կնիկն էլ կդառնայի իմը, ունեցված կիմներ։ Մի կտոր թույնն ինչա, կդգցենք բաժակի մեջ, կմեռնի ես ու իր կնիկը, այս միլիարդները կծախսենք։ Կարար չէ հաշվարկաներ։ Այն ժամանակ էքսպերտիզա էլ չկար, որ ստուգեին տեսնեին թույնավորել են։ Ով ում ուզում էր, երկու օրում վերացնում էին։ Լավ տարբերակ էր, կինս իր արվելա իրան, գրածը շատ գեղեցիկ էր Հովսեփը։ Կարար չէ Աստուն ասեր, «Է որ դու ինձ չպահեցիր, մարդա իր գործին»։ Բայց չէ, վիրավորանքը իրան չկոտրեց, ասեց, «Դու հասկանում ես ինչ ես ասում, ում հետ ինչ գործ ես բռնել»։ Ու գիտեք ինչա գրած, մի հատ լավ բան ա գրած. «Եվ տիկինը բռնես նրա հանդերձներից ասելով, պարկի ինձ հետ, և նա իր հանդերձները թողեց նրա ձեռքին, և փախավ դուրս գնաց»։ Սիրելի երիտասարդ, պատկերացնում եք շեֆի կինը, բռնել է իր շորերը, ասում է, «Դու իմն ես»։ Շորերը թողես, փախավ տկլոր։ Սիրելիս, շատ հաճախ ավելի լավ է մերկ փախնես, քան թե մնաս ու պղծվես։ Հիշի այդ բանը։ Տարբեր տեղերից։ Երբ որ 5 հոգով նստած եք, 5 աղբերով նստած եք, սոված էիր, հենց նոր քո բլուդան բերել են, քո այդ համով ինչ որ պատվիրել էիր, ու իրենք սկսում են իրանց լկտի պահել ու լկտի անեկդոտներ պատմել, ավել լավ է մերկ փախնես սոված, քան թե մնաս պղծվես։ Մի ասա, «Լավ, ուտեմ, պրծնեմ, թողեմ գնամ»։ Թող փախի տեղից։ Երբ որ ընկերներով հավաքվել եք
Մեկ ես զգում ես բամբասում են, մերկ փախի սիրելիս, այդ կոֆենել մի խմի, մերկ փախի տեղ ես քանս թե մնաս ու պղծվես, գրածա մերկ փախավ, իր համար կարևորը գիտես լվորներ, ոչ թե խայտառակ չլնելը, ոչ թե տնից հետո խնդիրներով դուրս գալը, այլ չպղծվելը, իր համար առաջնայինը տիրոջ առաջ չպղծվելն էր, փախներուց ինքը հասկանում էր, որ վերջ, էսի վերջնա, գլխի սարկեցին, ես կնիկի ինձ հանգիստ չի թողի, բայց ինքը փախա, որ չպղծվի, գիտես, տես, վիրավորանքը իրան չկոտրեց, չարչարանքները չկոտրեցին իրան, Սաղմոս 105-ում գիտեք ինչա գրած, Հովսեփը ծառայության մեջ ծախվեց, չարչարեցին, նրա ոտները կապանքի մեջ դրեցին, եւ նրա անձը երկաթի մեջ մտավ, չարչարանքները Հովսեփին չպղծեցին, գիտես ինչի Հովսեփը ալգորիկ չդարավ, որտեղ նպատակ ուներ, շատերը վիրավորանքից տրվում են ալկոհոլին, նարկոտիկին, չգիտեմ ինչին, ընկնելուց էլ հանապատակին էր նայում, ինչի մեջով ասես անցավ այդ տղեն, մենք այսօր հալածանքից ենք խոսում, երկու բար համացանցով երկու բար քո ինչ-որ պոստ ես դնում հոգևոր, մեկը գրում ատակը, ես շեղված ես ինչ գրիտ, ասում ես, ընենց եմ հալացվել այ մարդ, ընենց բան էին գրես, շեղված, դուք չեք պատկերացնում, փառքս տիրոջս լինի, ինչ ասես արեցին խեղճի հետ, այդքան գիտեք ինչ, մարդ այն ասում է սիրտա պետք, որ դիմանա, երբ որ դու բարձանում ես, լավ ես զգում, հետո քեզ ցածրացնում են, երբ որ դու դառնում ես քո պետարպեսի մոտի ամենալավ ծառան, սաղ ամեն ինչը քո ձեռնա, հետո ինչա տեղի ունենում, կնիկը շարարեց, Եվ գրածը Հովսեփի տերը առավ նրան և բանտը դրեց, այնտեղ ուր, որ թագավորի բանտարկյանները կապված էին, և նա այնտեղ բանտում էր, որտև կինը ասեց, երբ որ փախավ, ով որ պատմությունը չգիտի, կինը ասեց, ամուսնուն ասեց, եկեր էր քո ծառան ուզում էր ինձ, հասկանում եք, ու տարան բանտ, բայց տերը Հովսեփի հետ էր, և նա ողորմություն ցույց տվեց նրան, և բանտապետի առաջին շնորհ գտնել տվեց նրան, գիտեք ինչն է հետաքրքիր, բանտապետն էլ նկատեց Հովսեփի վրայի օծությունը. Բռնաբարության հոդվածով մտելա բանտ. Դա ամենավատ հոդվածն է, ասեմ ձեզ. Բանտապետը պետք է չհարգեր իրան, էլի, բայց գրածը միանգամից շնորհ գտավ. Գիտես, օծված մարդը ամենտեղ օծված է, հա? Կապ չունի որտեղ է, գրածա բանտապետը Հովսեփի ձեռքը հանձնեց, բանտում եղած բոլոր բանտարկյալներին, ամեն ինչ, որ այնտեղ անում էին, անողը նա էր, բանտապետը նրա ձեռքի եղած ոչ մեկ բանին չէր նայում, որովհետև տերը նրա հետ էր, նրա ամեն արածները տերը հաջողում էր, ուր մտնում է, ոչ մեկ ոչի բանի չի նայում էլ, նկատել եք, գիտես ինչի, որովհետև օծված մարդը բանտում էլ է օծված, մարդիկ կարան քո առողջությունը, խաղաղությունը, հարստությունը, ընտանիքը, քո ամեն ինչը կարան քո ձեռից վերցնեն, բայց ոչ երբեք օծությունդ. Ոչ մեկ չի կարա քեզանից գողանա քո օծությունը, եթե քո ձեռով ծախես մամոնային կամ մեղքին. Ոչ մեկ չի կարա գողանա. Պատկերացնում եք, հարուստ էր, օծված հարուստ երեխա էր, հլը փոքր ժամանակ արդեն Աստված ասել էր, դու մեծ մարդ ես դառնալու. Իջավ դարավ ստրուկ, օծությունը վրայից չգնաց, բացածավ դարավ ստրուկների ղեկավար, տան տնտես սենց ասաց, օծությունը հետնա, հիմա իջելա դարելա էլի, գիտեք ինչ, թե այն ժամանակ ստրուկ էր, հիմա արդեն հանցագործ ստրուկա, մեղադրյալ բանտում, ավելի վատ էլ չլնում, հասկանում ես, մտածում ես, թե ստրուկից վատ իրականքում ոչի բան չի կարա լինի, որտեվ ստրկությունից վատ ինչ կարա լինի, չէ, բայց պարզվում է կա, հիմա ինքը բանտում մեղադրյալ հանցագործ ստրուկա, հերիք չի ստրուկ էր, հիմա էլ բերդի ստրուկա, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, բանտապետը գրածա այդ ստրուկին, օծված ստրուկին, էլիտար բանտի ղեկավար նշանակեց, տեսեք, վիրավորանքը իրան չկոտրեց, իրան չկոտրեց չարչարանքները, իրան չկոտրեց պաշտոնը, դիրքը,
Գրածը եւ դահճապետը Հովսեփին վերակացու նշանակեց նրանց համար եւ նա ծառայում էր նրանց եւ նրանք միաժամանակ մնացին բանտում։ Վերակացու նշանակեց բոլորի վրա, ամեն ինչ հանձնեց իրան, բայց գրածը Հովսեփը ծառայում էր իրանց։ Շեֆություն չէր անում։ Ես շատ հաճախ եմ տեսել, երբ որ մարդուն երկու հոգու վրա դնում ես ղեկավար, ոնց է մարդը փոխվում։ Իմ բարի ժպիտով մարդը մի անգամից դառնում է գեներալնի դիրեկտոր։ Խոսալը փոխվում է, դիրքը խոսվում է։ Ռուսաստանում ընդհանրապես, եթե մարդը երկու հոգու վրա ղեկավարա, էլ իրան անունով չես կարա դիմես, պիտի անուն հայրենով ասես։ Ինքը արդեն պաշտոնի է։ Մարդիկ մի անգամից փոխվում են, պաշտոնն էլ կարա կոտրի մարդուն։ Մեկը մի օր մի լավ բան ասեց, ասեց մեկ-մեկ ընկերներդ այնքան են բարձանում, որ պիտի նորից հետները ծանոթանաս։ Հա? Իմաստուն բան կա սրա մեջ։ Ասող Ալավերցի էր Միչայլոց, հա։ Հա դուրս շատ եկավ։ Հա մեկ-մեկ իրոք մարդը մի քիչ պաշտոնը բարձանում է, մի քիչ գործերը լավանում են, մի քիչ գումարները շատանում է, հետ էլ խոսալ չի լինում։ Կամ հանկարծ իր հոպարը դառնում է մինիստր, էլ ոնց կլինի։ Մեր մոտ Մոսկվայում եկեղեցու ընդհանուր կյանքի խոսքի հովիվ է, Մացուլանա, շատերը ճանաչում եք, ինքը Շվեդիայից է։ Գնացել էր Սիբիր, զարմացած եկել էր։ Գնացել էր Սիբիր կոնֆերանսի, ունտեղի հովիվներից մեկի դասարանցին դարել էր գուբերնատորը այդ տարածքի, մարսպետը։ Ու ինքը զարմացել էր, ասում է, դասարանցին դարել է մարսպետ, բոլորը շնորհավորում են։ Բայց ինչ որ դասարանցին դարել է։ Ասում եմ, դե Մացուլ, ասում, եթե դասարանցին մարսպետա, ինքը համարյա փող մարսպետա, ինչ ուզի կանի, եթե մոտիկա հետը։ Էսի էս երկրների կարգն է տենց։ Ասում եմ, մեր մոտ պրեզիդենտի աղբերը ոչ մեկա, ինքը իրանք թույլ չի տա պրեզիդենտից մի բան դիմի ասի, մի բան ասի անի։ Բայց մեր մոտ ոնց ասենք, մի մեկը բարձանում է պաշտոնով, 30 հոգու հետ էլ խոսալ չի լինում իր շուրջը։ 30 հոգու հետ էլ խոսալ չի լինում։ Էլ չեմ ասում իր հետ ընդհանրապես։ Գրածը բանտապետը իրան նշանակեց բոլորի վրա վերակացու։ Կարար գոնես տե ասեր, լավ, հեսա ես ինձ ցույց տամ։ Գրածը ծառայում էր իրանց, ծառայում էր։ Երազ էին տեսնում, ասում էր, հելը պատմեք, պատմեք մեկնաբանեմ, ուրիշ իրա տեղը կասեր, այդ երազների պատճառով է, որ հիմա ստրուկ եմ, ծախեցին ինձ։ Ես չգիտեմ, երազն ինչ այդ եփ են տենում։ Հա, ուրիշ իրա տեղը տես կաներ։ Բայց գիտեք ինչ, եթե հիշում եք, ես խոսում եմ սրտից, եթե սիրտդ լավն է, ոչ մի տեղ չես փախնի։ Եթե սիրտդ լավն է, Աստված այդ սիրտը օգտագործելու է։ Աստուն սրտերա պետք, Աստուն ուղեղ պետք չի, շուրթեր ճարտար լեզու պետք չի։ Մովսես երկու բար չէր կարում իրար կապեր։ Աստուն սիրտա պետք, հա, մի հատ սիրտա պետք։ Տեսեք, գրածա Հեսուն տաճարից չէր հեռանում, սրտով Աստու հետ էր։ Երիտասարդը Մովսեսը դա անգամ գալիս էր տաճար, արարողություն անում էր, ուֆ, ես գնամ հանգոքնեցի, գնում եմ ճամբար։ Գրածա Հեսու պատանին տաճարից չէր հեռանում, այնքան էր կպած Աստուն, որ իր թայ տղեկը չելիք դաստա էին խաղում, բայց ինքը տաճարում էր։ Պաշտոնը դիրքը չկոտրեց իրան։ Գիտես, դավաճանությունը չկոտրեց իրան։ Մեզ ամենացավացնող բաներից մեկը դավաճանությունն է, չէ՞։ Ամեն ինչի հետ հեշտ է, դավաճանությունը մի քիչ դժվար է։ Հիշում եք, մեր պատմությունից մի դրվակ կա, երբ որ թշնամին գալիս է և երկիրը հայկական պտի միավորվի, Աշոտ երկաթը Սիրուհին ցլիկ ամրամի կինն էր, հա, ճիշտ եմ հիշում, ճիշտ եմ, չէ հիշում։ Եվ ընդեղ բանը շատ լավ վերնագիրը այսպես է գրած, երբ որ Աշոտ երկաթը մեկի աշկերը հաներ էր, ինքը իր զորքով ասում է կոգնեմ իշխաններից մեկը, բայց երբ որ ցլիկ ամրամին է հերթը գալիս, իրան դավաճանել է իր թագավորը, իր կնոջը ձեռքից տարել է, սենց ասած։ Եվ ընդեղ վերնագիրը այդ հատվածի սենց է, կույր աշկը կների, կույր սիրտը չիների։
Հա կուրաշկը կարա ների, որ իրանա կուրացրել այդ հակավորը, որովհետև ազգային է խնդիրը, բայց կուր սիրտը չի ների, որ սիրտն է կուրացրել։ Եվ դավաճանություն իրոք ցավալի է ամեն մարդու համար այս կյանքում։ Հա դավաճանությունից վատ բան երևի չկա, երբ որ դու մեկի վրա հույս ես դնում, քեզ դավաճանում են։ Իրա 10 աղբերը իրան դավաճանել էին։ 10 աղբերը։ Մեկ պատկերացնում եք 10 աղբեր ունաս 10-ը քեզ դավաճանեն։ Գիտեք ինչ է գրած։ Բայց դավաճանությունը իրան չկոտրեց։ Երբ որ ծննդոս 45-ում, երբ որ աղբերներն իմացան, որ ինքը արդեն մեծ մարդ է, Փարաոնի մոտ մարդադարը, Փարաոնը, որովհետև իրան բարձացրեց, երազը մեկնաբանեց, սաղ թագավորությունը տվեց իրա ձեռքը, ասաց, ինչ ուզում ես արա։ Ու ինքը իմաստուն ձևով ղեկավարեց Եգիպտոսը, այսօրվա Եգիպտոսը, որ այդ հարստությունները պատմում են մինչև հիմա, ինչեր որ գտնում են, այսա Հովսեփի շնորհքն է։ Ինքը կիսա աղքատ, Եգիպտոսը սարքեց շատ հարուստ, որովհետև կողքի բոլոր ազգերին կողոպտեց։ Բոլոր ազգերի ունեցվածքը սովետային էին կողոպտեց իրա իմաստությունով։ Այդպես դեմքեր դարելու աղբերներն եկել են, որ հաստան են, սոված են, չգիտեն ինքնա։ Երբ որ իմացան ինքնա, ոտերները դողաց, ասեցին, հեսա մուրը կհանի, ով, բայց ոչ Հովսեփը։ Կարար մոտենար ամեն մեկին գոնե մի հատ տենց եղբայրական ապտակ տար, սենց ճլըթ մի հատ, հա։ Ես ինչ արեցիք դուք իմ հետ, բայց գիտեք ինչ ասում, տեսեք ինչ սիրտ ունի ես մարդը, դավաճանությունը իրան չի կարում կոտրի։ Սատանան ամեն ձև ուզում է, Հովսեփ դե մի բան արա, խփի, մի բան արա, մեկին մի վնաստու։ Գիտեք ինչ ասում աղբերներին, ինքն է սկսում իրանց ոգևորել, եւ հիմա մի վշտացեք, մի նեղվեք, որին ծախեցիք այստեղ, որովհետեւ Աստված ուղարկեց ինձ ձեր առաջ կյանք պահելու համար։ Փոխանակ ամոթանք տա դավաճանային մխիթարումա։ Նայեք ի՞նչ տղա է։ Ես իրա տեղը լնեի առաջին, գիտեք ինչ կանեի։ Ասեմ։ Պետարպես ինքը բեռնեի կբերեիք, ասեի, տղա ջան, լարի են, ուր էր ինձ բանդ գցում, շարը էիք անում, դու կնի կթելեիք, արեք երկուսով։ Բայց գիտեք, ներելու այդ չես կարա մարդում զորով ներող սարքես, ներսիս կա մեջը։ Կանգնած մխիթարում աղբերին, ասում է, մի մտածեք, ասում է, դուք աշխարհիկ մարդիկ եք, ես հոգևոր եմ տենում, դուք մեռնելու եք, Աստված գիտեր, որ սովից մեռնելու եք, ես ամեն ինչը արեց, դուք չեք ինձ ծախել, Աստված ինձ բերեց, որ ձեր առաջ ճանապարհ պատրաստի։ Հարստությունը չկոտրեց իրան, դարել էր Եգիպտոսի ամենահարուստ մարդը Փարաոնից հետո, բայց գիտեք ինչ ասեց։ Չասեց, հեսա ես մի հատ էլ Քյոպսի բուրգի նման, մի հատ էլ Հովսեփյոսի բուրգ սարքեք, որ ինձ ընդդեմ թաղեք։ Չէ, գիտեք ինչ ասեց, ասեց ինձ հանկարծ ես երկրում չթաղեք, ես ճոխության հետևից չեմ վազում, ինձ անպայման կտանեք են երկրում կթաղեք, որտեղ որ խոսք են տվել մեզ, որտեղ որ խոստումնքի երկիրն է, ինձ խոս տվեք, ինձ խոստվեք, որ տանելու եք այդ երկիրը։ Ու գիտեք, քանի 100 տարի պահեցին իրան։ Պահեցին, տարան։ Զմրսած պահեցին այդ մարդուն։ Համաձայնվեց այդքան տարի, սկի հողին չարժանանա, այնքան որ հասնի խոստումնքի երկիր։ Ուրիշը կասեր, չէ, ինձ Պանթեոնում թաղեք Կոմիտասի, հա։ Ես հայտնի մարդ եմ, անպայման ընդեք թաղեք։ Այս վերջերս Բիլի Գրեմի գերեզմանին էի գնացել Ամերիկայում։ Գիտեք, նայեցի, չեմ հիշում, 7, 8, 10, չեմ էլ հիշում քանի, պրեզիդենտների անձնական խորհրդատուն ա եղել, Բիլի Գրեմը, համաշխարհային ավետարանիչ ա, իր այդ տունը իրանց տնից հանել էին, ոնց որ եղել ա տունը, բերել էին, այդտեղ դրել էին, այդ իրա ոնց որ տենց համարսարանն էր, ամեն ինչն էր, գնացի գերեզմանի մոտ, բան էլ հանեցի, վայրի հավատ, բայց հելը չենք գցեցի, չգիտեմ։ Գիտեք ինչ էր հետաքրքիր, գնացի իրա ու կնոջ գերեզմանների մոտ, սովորական է տարածքի քարից, սովորական է տարածքի տափակ քար երկու հատ, ասել ավել բան չանեք, դագաղը, գիտեք, նկարը կա տրամպը, ոնց է դագաղը առաջ կանգնած կարդում, դագաղը գիտեք ովքեր էին սարքել, դագաղը ասել էր թող սարքեն այն մարդիկ, ովքեր որ բանտում,
Դագաղ են սարքում այն անհայտ բոմժերի համար, անհայտ մարդկանց համար, այն ամենապրիմիտիվ դագաղները բանտում սարքում են ցեխա հատուկ, որ ովքեր որ առանց տեր են, փողոցում են մահանում կամ բանտում հարազատ չունի մահանումը, այդ մարդկանց համար դագաղ սարքողները թոսարքեն։ Ասել էր այդ սաղ փողերը որ ուզում եք ծախսեք, ավետարանչության կտակ։ Տրամպը կանգնած, գիտեք ինչ էր կարդում, այդ դագաղի վրա այդ բանտարկյալները ամեն մեկ իր անունն էր գրել, այսինքն մի 4 հատ անուն էր, կանգնած կարդում էր ու ֆոտոն էր ընդեղ, որ ոնց է կարդում այդ մարդկանց անունները։ Գիտեք, համաշխարհային, ասեմ, 10 պրեզիդենտի խորհրդատու է եղել։ Արձաններով, բանով, մեկ-մեկ մտնում ես ինչ-որ մի հատ, չգնեմ ում, ես իմինչ գերեզմանատունը և հասկանում ես, որ ինչ-որ մեկի դղյակն ես եկել, կարելի է մի շաբաթ տեղ մնալ, հա՞։ Երկու հատ քար էր դրած ինձ, երկու հատ սովորական քար։ Այս հարստությունը չպիտի քեզ կոտրի, չպիտի կարանա ոչ մի լավ բան ինձ ու քեզ կոտրի, սիրելիս։ Բա գիտեք ինչ կա, ես նոր հեռախոսս ամենտեղ սենց չանեմ, մի հատ տեսնեն ով ա եկել, բալանիները մեքենայի չանեմ, տեսնեն ով ա եկել։ Գիտեք ինչի չկոտրվեց, մի քանի կարևոր բնավորության գծեր ուներ ինքը։ Առաջինը գիտես ինչներ, տեսիլք ու նպատակ ուներ, իրավիճակներին չէր նայում, խոստումունքներին էր նայում։ Եթե դու չունես տեսիլք, նպատակ, Աստծո մեջ, քեզ Սատանան հա խաբելու է։ Մի տարովա գողանալու տանի եկեղեցուց, հետո գնալու ես աշխարհ, արուն լվիկ լինես, հետ գաս, հետո մի երկու տարուց էլի մի 5 տարով գողանա տանի։ Պետք է հաստատ իմանաս, մանավանդ երիտասարդները, սիրելիս, դու ես այն տարիքն ա, որ դու պետք է արդեն հաստատ իմանաս, ով ես դու Աստծո մեջ, ինչ ես ուզում Աստծուց, ինչ է Աստված ուզում քեզնից։ Այս ամեն ինչը պետք է դու կենտրոնացնես քո կյանքում։ Ինչ եմ ուզում տիրոջից։ Գիտես, մենք այսօր խոսում ենք, որ վերկացանք գնացինք Ալավերդի։ Վատ կյանքից չեն գնացել մենք Ալավերդի։ Մեհերը ստեղ ա, տեսա այս, այնց համեստ նստել ա, մեր մեհերը միսիոնարականի կոորդինատորն էր եղել 30 տարի, հիմա էլ հովիվը արդեն 10 տարի, այնց համեստ նստել ա, ոնց որ ինքը նոր ա եկել եկեղեցի, Աստված օրհնի։ Գիտեք ինչն ա հետաքրքիր, մեհերին տեսա, ասեց, չես ուզում գնաս շրջան, ասի ուզում եմ, ասեց, բա ուր ես ուզում գնալ, ասի ամենահեռուն որն ա, ասեց, մոտիկ տեղեր եք, ասում, չէ մեր ջան, ամենահեռուն որն ա, ասեց Ալավերդին, կյանքում չէի եղել, մի երկու անգամ լսել է այդ անունը, սա գիտեն ես Ալավերդի եմ, Ալավերդին մտել եմ առաջի անգամ 2003 թվին, երկու թվին, ասեցի ամենահեռու տեղն եմ ուզում, որն ասեց Ալավերդին, ասի Ալավերդին, գիտեք ենքան լավ էր գործերս, որ գնացին, իմ ընկերները ինձ խնդրում էին, ասում էին չգնաս, չեմ ասի քեզ, չես հավատա, օրեր լինում ինչքան գումար էի աշխատում, մի օրվա մեջ, 5 ժամվա մեջ, 4-5, բայց պետք է հասկանաս դու ով ես տիրոշ մեջ, եթե չես, հլը դեռ չես կողմնորոշվե, քամիները հատ կշելու են, աչցախ, ես մարդը լավ գիտեր ինքը ով ա տիրոշ մեջ, շատ լավ գիտեր ինչքան է ընկներ, ռուսական մի հատ խաղալիկ կա, Վանկաստան կա, տեսել եք, ոնց գցում ես, հլում կանգնում ա, այ Հովսեփի տակն էլ էր մագնիս դրած, ոնց գցում էին, վեր կանգնում կանգնում էր, ուտեվ գիտեր ինքը տիրոշ մեջ ով ա, հա, հետո մի կարևոր բնավորություն էր, ամեն ինչի հոգևոր կոմներ քննում, հոգևոր կոմներ քննում, խի ես, բանը սենց եղավ, երբ որ սկսում ես հոգևորը քննել, էլ ոչ Աստծուն ես մեղադրում, ոչ ես իմ ինչեր ես անում, ոչ նեղանում ես ինչ-որ մեկից, սկսում ես խնդիրը լուծել, որովհետև Աստված միշտ ճիշտ ա, Աստված երբեք չի սխալվում, Աստուն մեղադրեցի, ուրեմն կործանվար, որտեվ ինքը ճիշտ ա, արդեն սխալ կոմով ես գնացել, քննում էր հոգևոր կոմը, գիտեք ինչ ասում, ես նոր կարդացի, ասում եմ մի վշտացեք, Աստված է ինձ ուղարկել, որ կյանք տամ ձեր առաջ, կյանք պատրաստեմ ձեր առաջ, ինքը հասկանում էր, որ ես Աստու ձեռը գործնա, հետո հոգատար էր շատ, գիտես ուրիշ ինչ կաներ է 10 աղբորը, ուրիշ է 10 աղբորը կասեր, լավ չսպանեցի, չծեցեցի, մի կտոր հաց տվեցի, գնացեք զղտկվեք, կներես, որ ես բառն եմ օգտագործում, կասեր, որովհետև մինչև այդ լացելով ասում էր, խնդրում եմ մի ծախեք ինձ, հլուզ մեն սպանեին, բախտը բերես մի աղբեր, ասեցեք է գոնե ծախենք, մի երկու կոպեկ փող կաշխատենք, արունը չի լինի վրեքս, դու պատկերացնում եք այդ սաղ խոսակցությունները ինքը լսում ա, ու այդ աղբերներին գիտեք ինչ ասում, նայեք ինչքան հոգատար մարդ ա, և իր եղբայրներին ուղարկեց,
Ծննդոց 45:24. Եվ ասես նրանց, ճանապարհին չկռվեք. Ընդեղ էլ է իրանց մասին մտածում. Ճամփին ասում հանկարծ իրար հետ կռիվ չանեք. Ես գիտեմ, հեսա ճամփին իրար միս է կուտելու, Ռուբենը Հուդային ասելու է, դու էր մեղավոր, Շմավոնն ասելու է, բդի չծախեինք, դու էր մեղավոր, ու սկսեն իրար միս ուտել. Ես տող ունես որն ենք գծել, նայեք ինչի ասավ. Ասում է, ճանապարհին հանկարծ չկռվեք. 50-րդ գլխում ասում է, մի վախեցեք, ես ձեր և ձեր երեխաներին պիտի կերակրեմ, և մխիթարես նրանց, և քաղցրությամբ խոսեց. Պատկերացնում եք, ով ում է մխիթարում, նայեք ինչ սիրտ ունի. Մյուս բնավորության գիծը հավատարիմ էր. Ղուկասի 16:12-ում ասում է, եթե ուրիշինի մեջ հավատարիմ չեղար, քոնը քեզ ով կտա։ Գիտեք, ինքը հավատարիմ էր, ամենտեղ հավատարիմ էր, համ Աստծուն էր հավատարիմ, համ հորն էր հավատարիմ, իր հարազատ հորը։ Ինչ սխալ բան տենում էր, հորը պարզ պատմում էր։ Աստծուն հավատարիմ էր, հորը հավատարիմ էր, պետարպեսին հավատարիմ էր, բանտապետին հավատարիմ էր, Փարաոնին հետո հավատարիմ էր։ Հավատարիմ մարդու օրհնությունները շատ աստվածաշունչն ասում է, հա՞։ Դրա համար էլ Աստված ամեն անգամ օծությունը իր վրա ավելացնում էր, իր հավատարմության պատճառով, հա՞։ Հատուկ օծություն ուներ, նկատել եք, ուր գնում էր, ամեն ինչ տալիս էին իրան։ Նկատել եք, հատուկ օծություն ուներ Հովսեփը, ուր գնում էր, ամեն ինչ տալիս էին իրան։ Պետարպեսի տուն գնաց, տվեցին տուն ունեցված կա իրան, բանտապետի մոտ գնաց, բանտապետը ամեն ինչ տվեց իրան, Փարաոնի մոտ գնաց, Փարաոնը ասեց, մատանից դրեք մատին, այս երկիրն իրանն է։ Վերջում էլ Աստված իր ժողովուրդը տվեց իրան, ասեց, իմ ժողովրդի ճակատագիրն է, քեզ եմ վստահում, սաղին բերում եմ մոտդ, որ պահես։ Ուր գնում էր, ամեն ինչ տալիս էին իրան, գիտես ինչի, որովհետև հավատարիմ էր, սա կարևոր հատկություն է, ու առաջի հավատարմությունը Աստծուն էր, ուր գնաց, ամեն ինչ հանձնեցին, երբ որ դու չես հանձնվում, չես կոտրվում, շատ բաներ հանձնվում են քեզ, հա, շատ բաներ սկսում են քեզ հանձնվել, երբ որ դու չես հանձնվում, սիրելիս, երբ Եթե հանձնվում ես, մենակ Աստծուն հանձնվի։ Աստծուն հանձնվի, աշխարհը կհանձնվի քեզ։ Գիտես Սատանան ինչ անում, լավ էլի ալի, մի քիչ ջահել ես, մի քիչ կյանք արա։ Ես ցավալի բան կարամ ասեմ, բայց այսօրվա երիտասարդությունը բոլորի մասին չի խոսքը։ Բայց այսօրվա երիտասարդությունը Աստծո երազածը չի։ Մեղք այնքան շատ է երիտասարդության մեջ։ Շատ-շատ է ես կասեի։ Եթե հարցնեմ ասեմ, մինչև 30 տարեկան թող կանգնեն այն մարդիկ, ովքեր որ ոչ մի անգամ պիղծ ծայր չեն մտել, ես չգիտեմ քանի հոգի կկանգնի։ 100 հոգի չի լինի հաստատ դա, շատ քիչ կլինի։ Հասկանում եք, այսօր մեղք այնքան մոտիկ է։ Եթե դու չկարանաս քեզ պայես այսենց ոնց որ Հովսեփը, Սատանան տեղ կգտնի կոտրելու, մեղքով չկարացավ կոտրի, հաճույքներով ա կոտրելու, երկու հատ ռիլ սավետ նայ էլ ինչ կլնի, կարդալու ժամանակ, մեկի տենում ես 6 ժամանց էլ աշկերը տուրելա, չես կարում քնես, որովհետև աշկերը փակում ես, տնգ, տնգ, սեն ձենա գալես հետ, ռիլսեր հետ որ թերթել ես, հա, մեղքը մոտիկ է այսօր սիրելիս, բայց մենք կանչված ենք ոչ թե մեղքի հետևից վազենք, այլ տիրոջ հետևից, հա։ Տեր օրհնի քեզ, կարաս ոտքի կանգնես, սիրելիս, ես ու դու լավ ժամանակում չենք ապրում, ես ու դու ճոխ ժամանակում ենք ապրում, սենց ասեմ քեզ, ճոխ ինչ առումով, այսօր դու ունես ճոխ հնարավորություն, դառնաս Հիսուսի ձեռքին իսկական գործիք, որովհետև դու ապրում ես շատ վատ ժամանակներում, ու գնալով գիտես ինչա տեղի ունենում,
Աստվածաշունչը բարեր չի սիրում ուղակի բաց թողի։ Գիտեք, Աստվածաշունչը ճոխության գիրք չի, Աստվածաշունչը հաճոյախոսության գիրք չի։ Եթե կարդաս Հիսուսին, Հիսուսի խոսքերը առանձնացնես բոլորը կարդաս, ես շուշուտ եմ ասում, որ վատա լինելու, ես շուշուտ եմ ասում, որ ես աշխարհը կործանման է գնում, ես շուշուտ եմ ասում, որ շատ շուտով շատ վատ բաներ կլսեք, մարդիկ միշտ մոտենում ասում են, ամեն ինչ լավ բաներ խոսա էլի, ես չեմ կարա լավ բաներ խոսամ, երբ որ ամեն ինչ դեպի վատն է գնում։ Ես Հիսուսն էլ երբեք փափուկ բար չէր դնում, գալիս էին մոտ ասում են, Հիսուս տեսոր ինչ տաճարա, ասես քարքարիչ վրա չի մնալու։ Պատկերացնում եք, հիմա դու մեկը ստեղից ասեր, տեսրես ես հրապարակում ինչ ենք են սարքել, ասեի, ես ականդվելու է, ասին, ոյս ինչ կռոլա կռում ես մարդով, այ մամա ջան, ես ինչ նես դարը լեզու ունի, նես բաները ասում, ասում են ինչ մեր քաղաքը Երուսաղեմ ինչ լավնա, չէ, ասում են, ով որ Երուսաղեմա թող սայրը փախնի։ Պատկերացնում եք, ինքը փափուկ բար չէր դնում մարդկանց դեմը, մենք կարդացեք Հիսուսի խոսքերը բոլոր, գողի նման եմ գալու, գալու եմ տեսնենք, սենց մեկը մնալու է, մեկը գնալու է, վայ եներ հղիներին, հղին Սուրբա ինչ ես խոսում, ասում վայ հղիներին, գիտես որտեղ Աստվածաշունչը փափուկ բարձ չի, փափուկ բարձ չի, Աստվածաշունչը հենց այն ճշմարտությունն է, ինչը սպասվում է, այդ ճշմարտությունը գիտես ինչ ասում, անօրինությունը շատանալու պատճառով ոմանցերը կսառչի, այդ նեղության օրերը եթե չկարճացվեին, ոչ մեկ չէր փրկվի, դա Աստվածաշունչն ասում, բայց ընտրյալների համար կկարճացվեն։ Դու հասկանում ես մենք ինչի մեջ են գնում հիմա, ու ես քանի մեջ էլ iPhone 18-ի կռիվ անելը մարդու, այն էլ քրիստոնյայի, մի քիչ շատ է էժան։ Ես դեմ չեմ ոչ մի 10, ուզում ես 22 ունեցի մի անգամից, դու թելադրի որն առնելու մոդան 22-ի, ես դեմ չեմ ոչ iPhone-ի, ոչ հեռուստացույցի, ոչ էլ լավ մեքենայի եղբայրների սիրած, ես դեմ չեմ սիրելիս, բայց գիտես ինչն է կարևոր, պետք է կարևորը կարևորենք, հա, պետք է մենք կարևորը կարևորենք, ես մեկը մեկից հենց առաջ թռնող ես, առաջարկների մեջ մեր հիմնականը տեղավորենք, հա, մեր բարերով ասած, եթե չես կարողանում տիրոջն իրա խոսքը տեղավորես քո գործերի, քո ամեն ինչի մեջ, որպես հիմնական ու առաջնային, չէ, կոտրելու է Սատանան։ Այս մարդը ինչի մեջով ասես անցավ, ինչի մեջով ասես, վերջում կիսա փարաոն դարավ, գիտեք ամենաթիծաղալուն Աստծո հումորը ինչի մեջ է, գիտեք երբ ինքը կիսա փարաոն մի անգամից դարավ, այն սրտի աշխատանքը տեսել եք, չէ, սենց, իրա մոտ գիտեք ոնց էր, լավ տեղ էր, իջավ մի քիչ վատ տեղ, իրան ծախեցին ստրուկ, հետո բարձացավ մի հատ լավ տեղ, մի քիչ կարելի ասել դաժե ավելի լավ կարգավիճակում էր, որովհետև իրանց տունը ոչ մեկի վրա իշխան չէր, պետարպեսի տունը երևի մի 50 հոգու վրա շեֆ էր, ունեցվածն է սաղիրա ձեռներ, հետո տես մի անգամից իջավ ամենաներքևը, իջավ բանտում, ստրուկ հանցագործ, ամենաներքևն է, դրանից ներքև էլ չի լինում, տեղից Աստված մի անգամից բարձրացրեց ամենավերևը, ամենացածրեց ամենավերև հանեց, փարաոնի կողքի մարդ, փարաոնը ասեց, մենակ անունով իրանից բարձր լինեմ, պատկերացնում եք Աստված ամենայն ճահիճից կարաքես անի ամենավերևը, հա, ամենաճահիճից, հա, այն հիշում եք այն խարաձենիկը այն 4 օրվա, որ խարաձենիկի դեմից կարա ես հիմուր հանի, ամեն ինչ իրա ձեռն է, ամեն ինչ իրա ձեռն է սիրելիս, հա, մեր գործը գիտես որն է, չէ, կոտրվենք, ոչ ուրախությանը, ոչ հարստությանը, ոչ է դժվարությանն ու փորձությանը, ամեն, փառք Տիրոջը, մի հատ Հովելի մարգարեությունում, լավ, Հովելը թողեմ, ուզում եմ մի անգամից անցնեմ Սաղմոսին, Սաղմոս 144-ի օրհնությունը ասեմ ձեզ, լավ, հատկապես երիտասարդներին, քանի որ այսօր երիտասարդական ա, չէ՞ կարծեմ, քանի որ բոլորդ երիտասարդ եք, բոլորդ վերաբերվում ա,
Մի հատ լավ օրհնության խոսք կա, որ ուզում եմ բոլորիդ ասեմ, հա? Սաղմոս 142:12-ն է. Ասում է, մեր որդիները մեծացան մեծանան տղայությունից, ինչպես նորատունք ծառեր, եւ մեր աղջիկները ինչպես անկյունի սուներ, պալատների ձևով քանդակված։ Այս օրհնությունը թող ամեն մեկի կյանքում լինի։ Արեք մենք եղբայրներով տղայությունից մեծանանք, տղամարդ դառնանք Տիրոջ համար։ Ոչ թե թաղամասում, ոչ թե թաղում պպզածների մեջ տղամարդ, ոչ թե ընտանիքում տղամարդ, որը որ շատ կարևոր է, արեք Տիրոջ մոտ տղամարդ լինենք։ Տղամարդը գիտես որն է Տիրոջ, այն որ ասում է կյանքում չեմ ծխելու ու չի մտածում էլ, բայց կարող է էլի ծխեմ, ու չի ասում ներվայնացա, չդիմացա, վերցեցի։ Եթե սատանան դրա համար է ծնվել, որ քեզ ներվայնացնի, չդիմանաս, վերցնես սիգարետը, բայց ինքը գործնել է դա։ Ես հարմարում եմ, որ մեկ եղբայրները 7 անգամ գալիս են աղոթի չծխեմ, էլի։ Ափսոս ծեծել չի կարելի։ Արեք տղամարդ դառնանք սիրելիս։ Հա? Ասում եմ երիտասարդները լավ բառը ասում եմ, որդիները մեծանան տղայունությունից։ Մեծանան տղայունությունից։ Հետել ասում եմ քուրիկներին։ Մեր աղջիկները անկյունի սյուներ, պալատների ձևով քանդակած։ Աղջիկները ձեր հետ կդրի ստեղից գնա, էդի պալատի սյուն չի քանդակած, էլ էդի տաշած անտաշքարա, լավ, սենց ասա։ Ես ապշել եմ վերջի տարիները մի քանի մեր հայ աղջիկները ոնց են խոսում։ Կիսա տղա, կիսա եսի մինչ, աղջիկ չի մնացել խոսակցությունների մեջ։ Մեկ-մեկ լսում ես զարմանում ես, ասում ես, ախր բա նուրբ, քաղցր, անուշ, այդ աղջիկը ուր է, բոլորի մասին չի, ճիշտ հասկացեք ինձ։ Մեկ-մեկ լսում եմ ակնարկներից ցավում ա, ասում ես մերն են։ Մեկ-մեկ բլոգեր աղջիկները, որ ցենց միամիտ գալիս ա քեզ, հայ խոսում ա, ասում ես, կարող ա ուրիշ ազգը հայերն ա սովորե, ես մեր ազգը չկար, մեր ազգը այդ սորտը չուներ, սիրելիս, իրականում չուներ։ Ասում եմ պալատում քանդակած, այն որ մտնում ես պալատ, սիրուն պալատներում աշխարհի ամենալավ քանդակագործներն են քանդակում, այն որ մտնում ես, ասում ես, ես ինչ քանդակա քանդակած, հա, եկեք պալատի քանդակ կլնենք, ոչ թե փողոցի ցախավել կներեք, հա, որ սենց եմ ասում, ասում եմ օրհնանքի խոսք, ասում եմ, որ մեր աղջիկները պալատում անկյունի սյուներ լինեն, պալատների ձևով քանդակած, նուրբ գեղեցիկ սահուն պալատը պահող, ամեն փարք Տիրոջը, հիմա մի հատ ուզում եմ աղոթեմ այն մարդկանց համար, ով կանգնված է կոտրվելու եզրին, ով որ ինչ-որ խնդիրների մեջ է, մեկ առողջական է, մեկը չգիտեմ, մեկին եկելա են մեծը հարուստ տղեն, մի քիչ անիմաստ խոսացող է, մի քիչ տեսնել դուրը չի գալի, բայց թանգ է եկել, ու համարյա կոտրվում ես, հա, տարբեր է կոտրվելը։ Դրա համար ուզում եմ հիմա աղոթեմ, եթե դու այդ մարդն ես, որ խնդիր ունես, հիմա պայքարում ես, տենց ուժեղ բանի մեջ ես, ուզում եմ ձեռդ բարձրացնես, հենց քո համար աղոթ կանենք բոլորս իրար հետ, հա, աղոթենք, որ Տերը քեզ ուժ ու զորություն տա, որ չկոտրվես ու հաղթես Հովսեփի նման, լավ, եկեք աղոթ կանենք։ Երկնային արքա, դու տեսնում ես ամեն ձեռք, դու գիտես ամեն խնդիր, Տեր, ես խնդրում եմ քո զորությունը, ներկայությունը, օծությունը, առաջնորդությունը բերես ամեն մեկի կյանք, քանդես սատանայի ամեն ձեռագիր ու գծագիր իրանց կյանքերից, հեռացնես չարի ամեն բանաձև իրանց տներից, օգնես իրանց զորանան քեզանով, օգնես իրանց բռնվեն քո ոտքերից, ընդունեն քո մոտից ուղարկված որոշումներ ու լինեն հաղթող, թող թոթափվի իրանց վրից ամեն ցավ, ամեն բեր, ամեն խնդիր, ամեն ինչ, ինչը փորձում ա քեզնից հեռացնել իրանց, թող թոթափվի Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում ենք ու ասում ենք, եղեք օրհնված, եղեք կանգնող մարդիկ, եղեք Տիրոջ օրհնությունների մեջ գնացող ու հաղթող մարդիկ, Հիսուսի զորավոր անունով, ամեն, ամեն, փառք Տիրոջը։
Փառք ամենակարող Աստծուն։ Փառք Աստծուն։ Փառք, փառք, փառք մեր Տիրոջը։ Փառք Աստծուն։ Սրանից հետո Սատանան, որ մոտիկանա իր խնդիրներով, ասա եկել ես կոտրվես, հա, մի պաշտպանվի, ասա գիտես, ես կկոտրեմ, թող գնաս տեղից, հա, հա, երես մի տուր, ինքը սիրում ա, տենց երես առնի, սիրում ա, կամաս, կամաս ներս մտնի, դրա համար չթողես ինքը իր խնդիրներով հանգարց մոռացնի ով ես դու, ով ինքը, հա, ինքը ամենակարողը, ես երեք օրա կոնֆերանսին մեր ծառայողները, մեր լավ քարոզիչները հազար ձևի ասացին, ինչ Աստված ունենք։ Հազար կոմից ցույց տվեցին, ինչ Աստծո ենք մենք ծառայում սիրելիս։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք Աստծուն։ Մինչև որ ես գիտեմ, այս վերջի ծառայությունն է, 3-4 օր արդեն մենք կոնֆերանսի մեջ ենք։ Չգիտեմ, մարդիկ կան երևի այսօր գիշեր թռնում են, մարդիկ կան այսօր ուր հերու քաղաքից են եկել, Աստված օրհնի բոլորին։ Բայց մի բան, վերջի բանը կա, որ այսօր պետք է անենք նոր գնանք։ Կա մարդ, որ այսօր հիմա այս ծառայությունը առաջի անգամ է եկել։ Ոչ մի անգամ այսպիսի եկեղեցում չի եղել։ Կան այդպիսի մարդիկ։ Դեռ կյանքը չես տվել Տիրոջը։ Եթե դու ես, խնդրելու եմ քեզ, այսօր քո օրն է։ Այ ովքեր որ ձերքերը բարձրացրել են, եկեք առաջ մի հատ աղոթք քանենք իրար հետ։ Դալի ծափարենք մի հատ։ Եկեք առաջ, Տեր օրհնի ձեզ, այսօր ձեր օրն է, սիրելիներս։ Ես խնդրելու եմ, եթե դու առաջի անգամ ես, այսպիսի եկեղեցում չես եղել, կյանքդ Հիսուսին չես տվել դեռ, արեք առաջ մենք աղոթք անենք իրար հետ։ Փառք Տիրոջը, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի բոլորիս, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի բոլորիդ։ Մենք սպասենք թող բոլորը գան։ Փառք ամենակարող Աստծուն։ Փառք մեր Տիրոջը։ Տեր օրհնի բոլորիդ։ Ովքեր որ առաջի անգամ են, մենակ իրանք խնդրում եմ, լավ։ Սիրելիներս, այսօր ես մի բան խոսացի, վերնագիրը դրել էի չկոտրվես, բայց գիտես խեմք ես առաջ կանչել։ Կանչել եմ, որ մի բան կոտրես։ Գիտես, այսօր քո մարդկային եսը կոտրելու օրն է։ Բոլորն էլ այստեղ կանգնածները մի օր եկել այդ բանն արել են։ Ամեն մեկս էլ մեր կյանքում հաղթանակներ ունենում ենք, չէ՞։ Մեծ մարդիկ եք, բոլորդ էլ հաղթանակներ ունեցել եք կյանքերումդ։ Այսօր քո պարտվելու օրն է, որ գաս քո եսը պարտվի Հիսուսի առաջ։ Գաս ու Հիսուսի ոտերի մոտ ասես, հանձնվում եմ Հիսուս, իմ եսը քեզ եմ տալի, ես կոտրում եմ իմ հպարտությունը, ինքնահավանությունը, իմ մեղքերն եմ կոտրում իմ կյանքից, վերջ, ես քո առաջ կապիտուլացիայի եմ ենթարկվում, այսօր իմ առաջ չէ, ես էլ քո նման յոր կանգնել ասել եմ, Հիսուս, էլ ես չեմ, դու ես, ջարդվում եմ։ Այսօր մեր կոտրվելու օրն է, որ գաս ու ասես, հերիքա Սատանան ինձ խափի, ասի քո նմանը չկա, իրա նմանը չկա, ինչքան դու մոտենում ես իրան, այդքան քո նմանը չկա, իրա նմանը չկա, որտեւ ինքը աննման է, միակ ճշմարիտ կատարյալ Տերն է, ով իմ ու քո համար խաչվել է։ Ու հիմա քեզ ու ինձ, գիտես ինչա պետք, մի հատ կարճ աղոթք ենք անելու, գալու ենք ասենք, Հիսուս, կներես ներ իմ մեղքերը, կյանքս քեզ եմ տալիս, եթե պատրաստ ես այդ աղոթքի հետ անելու, ես խնդրելու եմ, բոլորդ փակեք աչքերդ, փակի աչքերդ, գործ ունես կողքիներիդ հետ, ով աննայում, ով չնայում, դու ես ու քո Հիսուսը, փակի աչքերդ, իմ հետ կրկնի այդ աղոթք, ասա, երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս, դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, եկ թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ
քո Սուրբ Հոգով հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն ամեն Փառք Տիրոջը Փառք Տիրոջը Աստված օրհնի ձեզ սիրելիներս Տեր օրհնի ամեն մեկիդ գիտես նոր հենց նոր դու Երկնքի երկրի առաջ ասեցիր, իմ Տերը Հիսուսն է։ Ինչ որ մեկը կարողա զգաց, ինչ որ մեկին գրկես Տերը, բան փոխվեց, մեկը ներկայությունը զգաց, մեկը ոչի բան չզգաց, բայց երկնքում բան փոխվեց։ Աստվածաշունչը ասում է, եթե մեկը այս աղոթքը անում է հավատքով, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Ոչ թե որ ես կամ դու լավն ենք դրա համար գրվեց, չէ, մենք ասեցինք Հիսուս, դու լավն ես, շնորհակալ եմ, որ դու իմ տեղը խաչվել ես։ Ինքն է ասում, դե եթե հավատում ես, որ տեղը խաչվել եմ, քո մեղքերը Իմ խաչի վրա ես իրանց գինը վճարել եմ, դու արդեն ազատ ես։ Այսօրվանից դու ազատ մարդ ես։ Այսօրվանից եթե հին մեղքեր կան քեզ կհիշացնեն, ասա իրանց համար Հիսուսը խաչվել է։ Հերիքա խափե սատանա։ Ուղղակի Հիսուսը միշտ ասում էր, ես քեզ չեմ մեղադրում, գնա ու էլ մեղչանես։ Այս նույն խոսքերը ես եմ քեզ ասում։ Հիսուսը քեզ էլ չի մեղադրում, որ գնաս տուն, էլ մեղք մի արա։ Ինքան էշտ է ապրել առանց մեղքի։ Երբ որ սուտ ես խոսում, պետք է հիշես ինչ ես խափել, որ երկրորդ անգամ նույնը խափես։ Երբ որ միշտ ճիշտ ես խոսում, չես մտածում ինչ ես խոսում, որտեղ գիտես միշտ նույն բանն ես խոսում, ինչ որ եղել է։ Հեշտ է ապրել մաքուր, դժվար է ապրել ես աշխարհի ստանդարտներով։ Դրա համար ես էլ քեզ եմ ասում, որ գնաս տեղից էլ մեղք չանես, ապրիս Սուրբ կյանքով։ Մեր եկեղեցին ամեն շաբաթ կիրակի ստեղ հավաքվում է, շաբաթ երեկոյան 6-ին, կիրակի առավոտ 12-ին։ Դրա համար սիրով սպասում ենք ես, ամեն շաբաթ ստեղ սպասում ենք ամեն մեկիդ։ Մենք մի փոքր այսպես ասած ծանոցում ունենք ձեր համար, կբաժանենք հիմա ձեզ, եւ ես ես ընթացքում խնդրելու եմ դահլիճը ձեռքերը պարզի աղոթենք ձեր համար, օրհնենք ձեզ ձեր տները, եթե կցանկանաք, հա, օրհնենք աղոթենք ձեր տները, լավ, դահլիճ պարզի ձեռքերը օրհնենք իրանց։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր քույր եղբայրներին, ու խնդրում ենք քո օրհնությունը իջացնես իրանց վրա, իրանց ընտանիքների վրա։ Թող քանդված լինի Հիսուսի զորավոր անունով ամեն սխալ խոսք ու ուրճակում ձեր վրայից, ձեր ընտանիքների վրայից։ Թող քանդված լինի ամեն կապանք ձեր տներից։ Մենք քրճանկում ենք Տիրոջ օրհնությունները, զորությունը, ներկայությունը, խաղաղությունը, սերը, ուրախությունը, հաջողությունը, բժշկությունը, առաջնորդությունը, ազատությունը ամեն մեկի ընտանիքում Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում ենք ձեզ ու հանձնում ենք հենց այն Տիրոջ ձեռքերը, որին որ դուք այսօր հավատացիք։ Եղեք օրհնված սիրելիներս, առողջ ու օրհնված Հիսուսի զորավոր անունով։ Տեր օրհնի ձեզ, մի անգամ եւս շնորհակալություն, որ դուք այսօր եստեղ եք։ Աստված օրհնի ամեն մեկիդ։ Գնացեք խաղաղությամբ, մեր սիրելի շատ թանկ փառաբանությունը, ընկերս եք ավելի, ինքը իմ ընկերոջ աղջիկն է, բայց ինքը իմ ընկերն է, ես շատ եմ իրան սիրում։ Աստված օրհնի շատ։ Տեր օրհնի բոլորիս, սիրելիներս, եկեք համ փառաբանենք Տիրոջը, համ էլ կարող եք գնալ խաղաղությամբ, օրհնված լինեք։